սենց հարց է հետաքրքրում, Իսրայել որպես պետություն 49 թվականին է, չէ՞ ձևակերպել։ 48 թվականի մայիսի 18-ին։ Իսկ իրանց հոլոկոստը եղավ, ասենք 40-ական թվականներին, բայց իրանք ստանում են հատուցում Գերմանիայից այդ հոլոկոստի համար, չէ՞։ Հնարավոր չէ, որ ասենք մեկ էլ ստանանք այդպես հատուցում։ Ուրեմն ձեր ասածը հենց ապացուցումը այն, որ Իսրայելը հոլոկոստի դիմաց չի ստանում հատուցումները։ Հենց շատ նրբություն կա այստեղ։ 1952 թվականին Գերմանիայի եւ Իսրայելի միջև ստորագրվեց համաձայնագիր, այսպես կոչված Լյուքսեմբուրգյան համաձայնագիր, որով Գերմանիան պարտավորվեց Իսրայելին, այսինքն պետության, որը չի տուժել ցեղասպանությունից եւ գոյություն չի ունեցել հոլոկոստի տարիներին, հոլոկոստի հիմնականում 39-ից 44 թվականներն է, հատալ հատուցումներ, բայց ինչու՞։ Մենք էլի մոռանում ենք այդ իրավական ձևակերպում։ Հատուցում այն բոլոր ծախսերի, որը Իսրայելը կկատարի հոլոկոստից տուժածներին աբսորբցիայում, ասենք ընդունելու համար, տեղավորելու համար եւ այսինքն դա Իսրայելի կատարած եւ կատարելիք ծախսերի հատուցում է, դա ոչ թե արյան գին է։ Այն ժամանակ Մոշե Դայանը, որ հետագայում դարձավ գլխավոր շտաբի պետ, մեծ շարժում սկսեց այդ փողի դիմաց։ Մի կարծեն, որ հрьяաները այդքան սկզբից համաձայնվել են, իրանք ասում են ոնց։ Այսի արյան գինը, իմիջիայլոց հայերեն մեջ է շատ սխալ պատկերացում կա, որ փողի մասին ես խոսում, ինձ թվում է դա արյան գինը, արյան փողը, չէ, դա արյան հետ կապ չունի։ Դա, ասենք, նյութական հատուցում է։ Եվ երբ որ ոնց որ ասած Իսրայելի այդ ընդդիմությանը ապացուցեցին, որ դա հոլոկոստի զոհերի արյան գինը չի, այլ գումարը Իսրայելին այդ ոնց որ ասած ներգաղթի ծախսերը օգալաման եւ այլն եւ առ այսօր դա բան եղավ։ Իմիջիայլոց այդ բոլոր հատուցումները որևէ մեկը հոլոկոստի համար չի։ Այդ էլի սխալ պատկերացում։ Օրինակ, ենթադրենք եղավ իրական բան եմ ասում, բանը Գերմանիայի երկաթուղիների այդ ընկերությունը, որ հիմա ցույց են անում, գործադուլ, որոշեց, ասենք ամեն տարի շատ փոքր գումար, կարծեմ 50,000 եվրո ինչ-որ հատված։ Դա գիտեք ինչի դիմաց է։ Դա այն աշխատուժի դիմաց է, որը անօրինական կերպով երկաթուղին, ասած հрьяաներին աշխատացրել է եւ չի վճարել։ Այսինքն դա այդ աշխատանքի գումարը բանա, slave labor-ը կոչվում, այսինքն ստրկական աշխատանքի միջոցով մենակ հрьяաները չեն ստացել։ Ռուսներն էլ ստացան, հայերն էլ ստացան դրա դիմաց եւ շատ, այսինքն դա լրիվ այլ մենք երբ որ փող ենք տեսնում, մեզ թվում է, որ դա անպայմանորեն հոլոկոստի համար է։ Օրինակ, քչերը գիտեն, որ Իսրայել պետությունը եւ նրա քաղաքացիները մոտարապես 4 միլիարդ դոլար փող են ստացել 91 թվականից առ այսօր Լեհաստան, Չեխիա, Սլովակիա, Բուլղարիա այդ երկրներից։ Ինչու՞։ Թե նրանք մեղավոր չեն, չէ՞ հոլոկոստի համար։ Դա գույքի դիմաց հատուցում է եղել, հրեական գույքի դիմաց հատուցում։ Եվ դրանց լավագույն մասնագետներից մեկը Թել Ավիվում մեր երևանցի տղա է, հայ տղա է։ Ես այդ Ժնևում հանդիպել եմ։ Ասում պատրաստեք այդ թղթերը, այդ ստից մտից ասում եմ դիսերտացիաներն դու վերջ տան։ Մի երկու հատ լուրջ բան փաթեթ պատրաստեն լուրջ օբյեկտի վերաբերյալ։ Ես էլ գամ որպես հայ, մերը հրեա է, հերը հայ է։ Ինքը իրան ավելի հայ է համարում, հայ ազգանով, աննով եւ այլն, բան։ Ուղղակի դե մերը հրեա է, խառը 90-ականներին գնացել է, այսօր մեծ իրավաբանական մտնենք դատարան, այսինքն դիմենք, ստանանք, հատուցումներ ստանանք։ Դա ասման եմ, բայց ես ասում եմ, որպես իրավաբան չեմ կարող այդ պատմական փաստաթղթերը, նաև պետք է արխիվներից անել, ինչ-որ բաներ, զբաղվեմ դրանով։ Իրանք ոնց են աշխատում, ասեմ ձեզ։ Շատ հետաքրքիր է, որ օրը կարող ասեմ, դրանք զբաղվում են գույքով, գույքի հատուցմամբ։ Ուրեմն կնքվում է եռակողմ պայմանագիր, հայցվորի, դա կարող մի անհատ կամ կարող մի կազմակերպություն, իր իրավաբանական գրասենյակի եւ Իսրայել պետության միջև։ Այդտեղ ամրագրվում է տոկոսները, որ ասենք գումար ստանալու դեպքում ինչ ձևի համամասնություն։ Այսինքն սա շատ կարևոր է, որ Իսրայել պետությունը մեջը կա եւ փող է ստանում դրա համար։ Եվ նաեւ քաղաքական եւ այլ աջակցություն է ցուցաբերում։ Հայցվորը չի վճարում ոչինչ գրասենյակին, որտեղ դա հաճախ 100,000-ների եւ միլիոնավոր դոլարների ծախս առնում, էլի։ Պարզապես վճարումը կատարվում է հետագա ստանալու դիմաց եւ գրասենյակը սկսում է աշխատանքները։
իր աշխատանքները սկսում է մի տարի, 2 տարի, մարդիկ է վարձում, ուղարկում է, չգիտեմ, արխիվներից նյութեր հայթայթելու, թարգմանություններ տալու եւ այլն։ Հավաքում են, իհարկե, մինչև գործը վերցնել, իրանք ուսումնասիրում են, ինչքան հեռանկարային արժի ծախսել փող։ Որտեղ դա զուտ կոմերցիոն խնդիր է։ Ասենք արժի ծախսել $1 միլիոն այդ վեճի առարկայի վրա, որի շուկայական գինը ենթադրենք 2 միլիոն է, չարժի։ Որտեղ 1 միլիոն ծախսել, չարչարել 2 տարի 2 միլիոն ստանալ, չստանալ հարցի։ Բայց եթե ասենք օրինակ Թաքսիմի մասին ենք խոսում, նրա շուկայական գինը թողակտորի Ստամբուլում այսօր $2.5 միլիարդ փող արժի, 2.5 միլիարդ մեր տարեկան բյուջեի չափ է։ Հասկանալ, դա նվազագույն հաշվարկներով եւ թուրքական հաշվարկներով։ Բնականաբար նման հայցի մեջ արժի մտնել, անգամ արժի մտնել 10 միլիոն էլ ծախսել, չգիտեմ եւ այլն եւ հաղթել կամ բազմաթիվ այլ հնարավորություններ կա։ Ուզում եմ ասեմ, այդ տարբերակով մենք պետք է գնանք։ Ես այդ առաջարկը ժամանակին արել եմ էլի մերոնց եւ ընդհանրապես իմ տեսակետը հետեւյալն է, կապված է եւ պահանջատիրության եւ ցեղասպանության, գուցե ցինիկ հնչի, ինչ որ պետք է ասեմ, բայց մեր նավթը ցեղասպանությունն է։ Այնքան փող կա այս գործի մեջ, այնքան փող, որ մեր օլիգարխները չեն պատկերացնում, հասկանում եք, այստեղ միլիարդների հարց, այսինքն հասկանում եք, սա բացի այդ բարոյական արդարության բանից, այստեղ մեծ փողեր կա։ Այն օրը, որ Թեյմինեն խոսում էր Իզմիրի մասին, քչերը գիտեն, որ Իզմիրում էր գտնվում Կրեդելիոնը, ֆրանսիական բանկի մասնաճյուղերից մեկը, որտեղ միայն հայերը ունեին 4000 բանկային հաշիվ, 4000 հոգի, եւ Իզմիրի հայերը շատ հարուստ էին, անգամ Ստամբուլի հայերից էլ մեծահարուստ էին, որտեղ Ստամբուլում եւ աղքատ խավ կար, եւ բան, իսկ Իզմիրում հին առևտրական տներ էին, այսօրվա գներով միլիարդատեր էր։ Գիտեք, այդ 4000 ինչ գումար ընդհանուր նստած այդ 4000 հաշվի վրա, որևէ մեկը չգիտի։ Բայց ես վստահեցնում եմ, որ հանգիստ կարելի է դա գտնել, որտեղ դրա թղթերը նաև ֆրանսիական կրեդելիոնն ունի, դրա պատճենները Թուրքիայում էլ, այսինքն դա պետք է զբաղվել։ Գուցե 4000 հաշվի վրա նստած է, չգիտեմ, 4 միլիարդ փող, եւ որը կարելի է գտնել այդ 4000-ից թեկուզ եւ 400-ի կամ անգամ 40-ի իրավահաջորդներին եւ սկսել դատական պայքար եւ մի քանի 100 միլիոն դոլար շահել։ Դա հնարավոր է, բայց աշխատանք է պետք, ներդրում է պետք, ժամանակ է պետք, գիտելիք է պետք, մենք առայժմ չենք անում։